Քարինտակի քարանձավ հասնելը դյուրին գործ չէ։ Զառիվերը հաղթահարելուց հետո Կարկառին զուգահեռ Շուշին դիմահայաց լանջով ևս 1-1.5 կիլոմետր զբոսանք և ծառերի ծածկույթից այն կողմ նշմարվում է քարափը։ Քարանձավի մուտքը հենց այստեղ է, ևս 1.5-2 տասնյակ մետր նեղ քարանձավով, և երևում են արշավախմբի անդամները։ Տարածքի փոքրության պատճառով այստեղ հերթափոխով են աշխատում։ Կամ շատ մանր բեկորներ, որոնք հնարավոր չի իդենտիֆիկացնել, նրանք ընդհանուր հավաքվում են։ Եթե հնարավոր է իդենտիֆիկացնել, այսինքն ավելի մեծ ոսկորներ են, ամբողջական են, նրանք ավելի մանրամասն են գտնման վայրը նշվում, կոորդինատները նշվում և առանձնացվում են հետագա ուսումնասիրման համար։ Արշավախումբը մեծ ակնկալիքներ ունի։ Քարանձավում մշակութային շերտը մոտ 4.5 մետր խորություն ունի և 100 000 տարվա պատմություն։ Պեղումները կատարվում են մի փոքրիկ հատվածում միայն, որտեղ պեղված մակերեսի խորությունը մոտենում է 1.5 մետրին։ Ինքը ընդհանուր փոքր տեսք ունի, բայց հսկայական նյութ կարող է ապահովել, որովհետև ընդհանուր էկո համակարգը կարող ենք ուսումնասիրել, բույսերի տարածվածությունը, թե ժամանակին ինչպիսի բույսեր են եղել այստեղ, թե կենդանիների տարածվածությունը, օրինակ մենք գտնում ենք տարբեր տեսակի կենդանիների ոսկորներ, ասենք մկների, չղջիկների, նույնիսկ չանչեր, թռչունների, խոշոր եղջերավորների, ուրեմն ոսկորներ ենք գտել, ու ընդհանուր էկո համակարգը շատ կարող ենք պատկերացում կազմել, թե ինչպիսին է եղել անցյալում այստեղի էկո համակարգը։ Հնագետների լավատեսության հիմքում Քարինտակի քարանձավի կլիմայական պայմաններն են։ Ամռան շոգին ջերմաչափը քարանձավի ներսում 11-ից 12 աստիճան է ցույց տալիս ըստ Ցելսիուսի, ձմռանն էլ ջերմաստիճանը 7-ից 8 աստիճանի միջակայքում է տատանվում։ Այստեղ շատ կայուն կլիմա է, շատ կայուն ջերմաստիճան է, շատ կայուն նաև խոնավությունն է շատ կայուն, դա իհարկե նպաստում է ԴՆԹ-ի պահպանմանը։ Մեր հիմնական, այսպես ասած, նպատակն է գտնել բաներ, նմուշներ, որոնք պարունակում են ԴՆԹ-ը, եւ այդ ԴՆԹ-ի միջոցով մենք արդեն ի վիճակի ենք վերականգնել բազմազանությունը, այսինքն կենսաբազմազանությունը, վերաբերի դա ասենք մարդուն, վերաբերի տարբեր կենդանիներին, թե բուսական աշխարհին։ 27,000 տարեկան գայլազգու ծնոտ և ատամ հիմալայան արջի մնացորդներ, սրանք նախորդ տարի գտած նյութի ուսումնասիրության արդյունքում են հաստատվել, թե ինչ նորություններ կբացահայտեն այս տարվա պեղումները, պարզ կլինի առաջիկա ամիսներին, երբ գտած նյութը հետազոտվի, այսօր դեռ պեղումներն են ընթանում, կրկնակի և երրակի տեսակավորելով քարանձավից հանված զանգվածը։ Արդեն պեղված հողը հանում ենք, թողնում ենք 20 ժամ չորանա, ապա մաղի վրա չորացնում ենք երկու մաղով, մեծ և փոքր, մեծ մաղի ոսկորները առանձնացնում ենք, իսկ փոքր մաղը ամբողջությամբ հողը վերցնում ենք ու տանում մեր դաշտային լաբորատորիա տանը, որտեղ որ ունենք մասնագետ, ով զբաղվում է սերմերով։ Պեղվող քարանձավը այս տարածքում միակը չէ, մերձակա տարածներում գոնե արտաքին նմանությամբ այլ քարանձավներ ևս կան, պեղումների շրջանակը կարող է ընդլայնվել։ Այստեղ այս նոր պեղումները ցույց տվեցին, որ շարունակականություն կան և այս մյուս քարանձավները նույնպես հետազոտման կարիք ունեն։ Առայժմ աշխատանքներն իրականացվում են ոչ պետական ֆինանսավորմամբ, հայ մասնագետների հետ Քարինտակում իրականացվող պեղումների նաև արտասահմանցի գիտնականներն են մասնակցում։ Նորեր Հովսեփյան, Տիգրան Սարգսյան, օր։